Հանուն հոր և օդվա և օգնի սրտվան է։ Վերջի ժամանակները շատ են խոսվում այն մասին, որ Հիսուսի գալը շատ մոտ է։ Շատերն են խոսում Հիսուսի գալսյա մասին։ Կամ ասում են, երբ է գալու Հիսուսը։ Արդյոք մոտ է Քրիստոսի գալը։ Եվ անգամ անհավատներն են այս մասին խոսում, որ աշխարհի վաղճանը շատ մոտ է։ Ճիշտ ասած չգիտենք ինչն է պատճառը, միգուցե պատճառ այսքան շատ պատերազմներն են, որ ամբողջ աշխարհում տիրում են, բայց խոսվում է այդ մասին, եւ այդ մասին նաեւ հետաքրքրված են շատ նաեւ առաքյալները, Քրիստոսի առաքյալները։ Հիշում եք, երբ որ մոտեցան Հիսուսին եւ հարցրեցին, ինչ է լինելու վերջին ժամանակների նշանը, քո գալուց առաջ։ Կարդանք Մատթեոսի 24-րդ գլխի 3-րդ համարից, մինչև 14 համարը։ Հանուն հոր և որդվո և օգնի սրտվո ամեն։ Նեղություններ և հալածանքներ։ Ու երբ որ Անիկա Ձիթենյաս լեռը նստել էր, աշակերտները իրեն գնացին առանձին ու ասեցին. «Ասա մեզի, երբ պիտի լինի այդ բաները, և քու գալուստիդ ու աշխարհի վերջին նշանը ինչ պիտի լինի»։ Հիսուս պատասխանեց. «Զգույշ մնացեք, չլինի, որ մեկը ձեզ խաբի, քանի որ շատեր պիտի գան իմ անունովս և ասեն. Ես եմ Քրիստոսը, ու շատերին պիտի մոլորեցնեն. Պիտի լսեք պատերազմներ ու պատերազմների լուրեր. Զգույշ մնացեք, որ չխռովեք. Քանի որ այս ամենը պետք է որ լինի, բայց դեռ վերջը չէ. Քանի որ ազգ ազգի վրա պիտի ելնի ու թագավորություն թագավորության վրա, և տեղ-տեղ սովեր ու մաղտարաժամեր ու երկրաշարժներ պիտի լինի. Սակայն սրանք ցավերի սկիզբն է. Այն ժամանակ ձեզ նեղության պիտի մատնեն և ձեզ պիտի սպանեն ու իմ անվանս համար բոլոր ազգերին ատելի պիտի լինեք. Շատեր պիտի գայթակղվեն և մեկս մեկ պիտի ատեն. Շատեր պիտի գայթակղվեն ու մեկս մեկ պիտի մատնեն և մեկս մեկ պիտի ատեն. Շատ սուտ մարգարեներ պիտի ելեն ու շատերը պիտի մոլորեցնեն. Անօրինության շատանալու համար շատերին սերը պիտի պաղի, բայց ով որ մինչև վերջ համբերի, անիկա պիտի ապրի։ Արքայության այս ավետարանը բովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի, բոլոր ազգերին վկայություն լինելու։ Անկե հետո վերջը պիտի գա։ Հետաքրքիր է, որ առաքյալներին էլ հետաքրքրում էր այդ բանը, երբ պիտի լինի վերջը։ Իրենք ինչ-որ մի նշան էին ակնկալում, երբ պիտի լինի աշխարհի վերջը, և ասում են, քո գալուստիդ ու աշխարհի վերջին նշանը ինչ պետք է լինի։ Ինչ-որ մի նշան էին ակնկալում։ Հիսուսը կարող էր մի նշան տալ և վերջացնել, հա՞։ Թեպետ այսքանով չի վերջանում, դրանից հետո Հիսուսը խոսում է սոսկալի ավելումների մասին, հետո իր գալուստի մասին, հա՞, մարդու որդին, որ պիտի գա, և ասում է, որ վերջի ժամանակներում մարդու որդու նշանն է պիտի երևա։ Ես մտածում եմ, կարող է այդքան բան ասել և վերջացնել։ Ընդամենը մի բան, մարդու որդու նշանը պիտի երևա։ Բայց կարծեք, թե երկար այսպես խոսում է, թե ինչ պետք է լինի։ Եվ ինչի համար է այս ամենը, ինչու այսքան երկար խոսում։ Առաքյալները մեկ բան էին ուզում, բայց ինքը այսպես երկար խոսում են։ Մենք բոլորս գիտենք, սիրելիներ, որ իրոք շատ մոտ է Հիսուսի գալը։ Եվ շատ անգամ երկար տարիներ այս բանը միշտ քարոզվում է ու քարոզում ենք։ Ես ինքս էլ, երբ որ եկա 94 թվականից, հաճախ լսում եմ, Հիսուսի գալը շատ մոտ է։ Բայց հետաքրքիր է, մի Սուրբ մեկ այլ ձև է ասում։ Ասում է, Քրիստոսի գալը մոտ չէ, սակայն քիչ է մնացել։ Եվ գիտեք, երբ է ասել այդ բանը, 1913 թվականին, 99 տարի առաջ, Հիսուսի գալը մոտ չէ, բայց քիչ է մնացել։ Եվ ինչ է ասում Հիսուսը իր առաքյալներին։ Ասում է, դուք կլսեք պատերազմներ, պատերազմների լուրեր, բայց չխռովեք, դա վերջը չէ։ Այսինքն ինչ է նշանակում, հնարավոր է, որ խռովեն, հա՞։ Մի ժամանակ հավատացյալները ասում են, որ հավատացյալները ներվեր չունեն, հավատացյալների ներվերը հանած են, հավատացյալները չեն բարկանում, հետո տարիներ անցավ, տեսան, որ այդպես չի, հավատացյալներն էլ են բարկանում,
ապա հավատացաններն էլ են նեղվում, անգամ ստրեսներ տանում։ Եվ մի մեծ քարոզիչ հատուկ այդ մասին խոսեց եւ ապացուցեց, որ շատ մեծ հերոսներ Մովսեսից սկսած մինչեւ Հիսուս Քրիստոսը շատ լուրջ ստրեսներ են տարել։ Անգամ Հիսուս Քրիստոսը Գեցեմանի պարտեզում ապացուցում է, որ շատ մեծ ստրես տարավ։ Անգամ որ այդ իր քրտինքը արյունի կաթիլի պես կաթած, հա, քարի վրա։ Դա ստրես է։ Եվ Հիսուսը հատուկ հորդորում է, ասում չխռովեք։ Իր առաքյալներին է ասում չխռովեք, այսինքն հնարավոր է որ խռովեն, հա։ Այսինքն հնարավոր է որ մենք խռովենք։ Շատ անգամ լինում է այդպես, որ քրիստոնյաները նեղվում են, խռովում են, հա։ Ուղղակի նեղվում են։ Ինչու՞ եք Մովսես ասում է, երբ որ դուրս եկավ Փարավոնի մոտից, գանգատվեց, ասում։ Ասում է, ինչ արեցիր, Աստվաճը։ Ինչի՞ ինձ ուղարկեցիր Փարավոնի մոտ։ Ես մտա Փարավոնի մոտ, այս մարդկանց կրակը գցեցիր ու չազատեցիր։ Ավելի դժվարացավ այս մարդկանց կյանքը։ Գանգատվում է, ասում Մովսեսը։ Եվ տեսնում եք, անգամ մարգարեներն էլ, հա, նույնը Հովնան մարգարեն, երբ որ ասես գնա Նինվե քաղաք քարոզի ապաշխարություն, որ ապաշխարեն, հա, վերկացավ փախավ Նինվեից։ Հետո երբ որ եկավ քարոզեց ապաշխարություն, ապաշխարեցին, նեղվեց Աստծո վրա, նեղացած խոսում էր Աստծո հետ, ասում էր, ես գիտեի դու կարող ես ամեն բան անել, նեղացել է, Աստված էլ ասում է, ինչ է, կունեղանալու ինչ-որ բան կարող ես փոխես, Հովնան։ Երբեմն լինում է, որ մենք այսպես նեղանում ենք, խռովում ենք, Աստված հորդորում է, չխռովեք, դուք կլսեք պատերազմներ, պատերազմների լուրեր, բայց չխռովեք։ Ինչ է ասում, ասում է, դա դեռ վերջը չէ։ Հետո ինչ է ասում, ասում է, կլինեն սովեր, անժամանակ մահեր, երկրաշարժներ, միշտ էլ այս մասին խոսվել է, տարիներով այս մասին խոսվում է, ես չեմ ուզում կրկնել, բայց ուզում եմ հիշեցնել, որ երբևից այսքան պատերազմից այսքան մարդ չի մահացել, սովից այսքան մարդ չի մահացել, ինչպես հիմա, անժամանակ մայր այսքան չենք ունեցել, կամ երկրաշարժից այսքան մարդ չի մահացել, միշտ այս մասին խոսվել է։ Ես այսօր շեշտը ուրիշ բանի վրա եմ ուզում դնեմ, ուղղակի սա որպես հիշեցում, որ պետք է լինեն այս ամենը, բայց հետո ինչ է ասում, ասում է, սրանք ցավերի սկիզբն են, հիշեք, այս ինչ որ լինի, ցավերի սկիզբն է։ Հիմա մենք տեսնում ենք, այդ բաները իրոք լինում են, սրանք արդյոք սկիզբն են ցավերի, թե ոչ։ Այդ սրբի կյանքը ես երբ որ նայեցի ֆիլմով, մի փոքր ուսումնասիրեցի, կարդացի իր գրվածների, շատ հետաքրքիր ձևով էր խոսում վերջին ժամանակների մասին։ Այս սուրբը կարծեք տեսել էր ամբողջ այս ժամանակահատվածը վերջին ժամանակների և գեղեցիկ ձևով նկարագրում էր, շատ գեղեցիկ ձևով է նկարագրում և շատ է ազդել այս սուրբի կյանքը իմ վրա։ Եվ ինչպես այս սուրբը սրբացավ, ինչ էր իր ասածը, գիտեք, մի օր աղոթքի ժամանակ ծունկի եկավ և ասաց, ինչ ես ուզում ով Աստված, որ ես անեմ քեզ համար։ Ընդամենը դա, ինչ ես ուզում Տեր, որ անեմ քեզ համար, և Աստված ասես, թե ինչ է ուզում, գիտեք ինչ եղա, ծակվեցին ձերքերը և սկսեցին արյուն գալ, նույն այն տեղերից, որտեղից, որ Հիսուսի ձերքերն էին ծակել խաչի վրա, և սկսեցին արյուն գալ ձերքերից, և երբ որ դիմեց բժշկի, բժշկը պես կապեց բերքերը, անցան մի քանի օրեր, եկավ տեսավ, որ դարձյալ արնահոսում է, և ասես, սա անբնական մի երևույթ է, սա հնարավոր չի, որ մի քանի օր շարունակ արյուն հոսի և արնական չլինի մարդը, սա աբսուրդ է, իրականում անբնական երևույթ է։ Եվ գիտեք Աստված ինչ էր ասել, 50 տարի այս արյունը պետք է գա քո ձեռքերից, և ուղիղ 50 տարի անց նույն օրը կտրվում է այդ արյունը, և երբ որ պատմում է ինքը, ասում է, ես չեմ հասկանում, չհասկացա, թե ինչ էր ուզում Աստված ինձանից, ինքը չհասկացավ, բայց ինքը իր կյանքը նվիրաբերեց Աստծուն, նվիրեց, ծառայեց Աստծուն, և այդ բանը անգամ իր կողքի հոգևոր եղբայրներն էին վկայում։ Մենք շատ անգամ փախտում ենք շատ դժվարություններից, և շատ անգամ իրոք նեղանում ու խռովում ենք, երբ որ տեսնում ենք դժվարություններ, բայց Աստված ինչ է անում, ես հորդորում է,
որ լինելու են այս բաները, բայց դուք չխրովեք, դուք քայլ արեք առաջ։ Շատ անգամ մենք խոսում ենք մեղքերից, որ եթե մեղք են գործում, պիտի ապաշխարենք, պետք է ապաշխարենք իրականում, բայց երբ որ մենք ուղղակի թույլ ենք տալի Աստված գա մեր մեջ, փոխի մեր կյանքը, ինչպես այդ սրբի կյանքի մեջ եկավ, փոխեց, Աստված գործեց այդ սրբի միջոցով։ Մենք երբ որ վերջի ժամանակների մասին խոսում ենք շատ անգամ, օրինակ երեխաներիս հետ որ խոսում եմ, երեխաներս ասում են, գիտես, հայրիկ ասում են, դու ապրել ես քո կյանքը, եւ հիմա պատրաստ ես, ուզում ես, որ Հիսուսը շուտ գա։ Ես ասում եմ, որ սրտանց անկեղծորեն եկեք ասենք, որ Հիսուս շուտ արի։ Աստվածաշնչի վերջին պատգամներից է, հա, որ ասենք Հիսուս շուտով արի, շուտով եկուրով տեր։ Այս վերջի տարիները շատ անգամ եմ սրտանց ասում ու ուզում, որ Տերը շուտ գա։ Իմ երեխաները ասում են, դու տեսել ես քո կյանքը, հայրիկ, եւ դրա համար դու հանգիստ ասում ես, որ թող Հիսուսը շուտ գա, բայց մենք էլ ենք ուզում տեսնել այդ կյանքը։ Ես իրենց բացատրում եմ, ինչ կյանք կարող ենք տեսնել։ Իրականության մեջ այս աշխարհը, երբ որ ստեղծեց Աստված, ստեղծեց մեզ համար, քրիստոնյաների համար, որպեսզի մենք վայելենք այս կյանքը, մեր համար է ստեղծել, ամեն բան բարի է ստեղծել մեր համար, որպեսզի մենք ապրենք այս լիուլի եւ լիառատ կյանքը։ Սակայն մենք մեր ձեռքերով ապականեցինք այս աշխարհը եւ հիմա չեն կարող վայելել այդ լիուլի ու լիառատ կյանքը։ Եվ երբ որ ես բացատրում եմ իմ երեխաներին, որ անհնար է դուք վայելեք, մեր ժամանակով գոնե այս հնարավորությունները կար, բայց հիմա ամեն բան այլասերված ու ապականված է, դա անհնար է վայելել։ Ինչպես հնարավոր է քիմիական այս դարում, քիմիական այս ուտելիքների, այս սինթետիկ արհեստական այս ուտելիքների մեջ կարողանալ վայելել կյանքը, արդյոք հնարավոր է։ Մի երկրում ուսումնասիրություն են արել, երբ որ մարդ մահանում է, պետք է սինթեզվի, հա, հողի մեջ, հա, հողը հող դառնա։ Բայց երբ որ այսպես օրերով, շաբաթներով թաղված մարդուն, ամիսներով թաղված մարդուն, երբ որ գնում են հանեն, որպեսզի տեսնեն արդյոք սինթեզվել է հողի հետ, տեսնեն, որ հեչ էլ չի սինթեզվել, ես զարմանում եմ, գիտեք, ինչի համար, որովհետև այնքան քիմիա է օգտագործել, այդ երկրներում ավելի շատ են օգտագործում, քան թե բուսական, որ չի սինթեզվել, հող չի դարել մարմինը, որովհետև քիմիա է ամբողջությամբ։ Ինչպես է հնարավոր, որ կարողանանք հիմա այդ կյանքը ապրել, վայելել, կամ ճառագայթները այսօրվա, արդյոք հնարավոր է այս ճառագայթման այս վիճակում, այս բջջային հեռախոսների ճառագայթները, այս ինտերնետի, կոմպյուտերի, այս արբանյակային անտենաների, հա, ճառագայթները, ինչպես հնարավոր է այդ կյանքը վայելել։ Միայն մենք Հիսուսի հետ կարող ենք, մերձենալով կարող ենք վայելել այդ կյանքը, բայց այն կյանքը, որը որ ուզում են վայելել այսօր շատերը, դա անհնարին է։ Եվ մի բան էլ, երբ որ ես վերջերս լսեցի, դա ուղղակի ինձ ապշեցրեց, ուղղակի դա աբսուրդ է, չեք պատկերացնում։ Ստեղծել եմ մի ածիկալոն, որ երբ որ տղաները ցանում են իրենց վրա եւ կանգնեն որ աղջկա կողքին, ասում է, այդ աղջիկը կարող է իրենը լինել։ Գիտեք ինչու՞, այդ ածիկալոնի հոտը գրգռվածություն է առաջացնում, որտեղ այդ ածիկալոնը ստեղծել են տղամարդու սերմից։ Ինչքան էլ ուզենաս դու քո երեխուն պաշտպանես, ինչքան էլ ուզենաս դու այդ քո երեխաներին քրիստոնյա վայել կրթես, դասիրակես, որ գիտես, աչ մի նայիր, որտեղ այնտեղ մեր աղջիկներ կան կանգնած, հեռուստատեսության, երբ որ ինչ-որ մի հաղորդում է, ֆիլմ է, փակիր աչքերդ, ականջներ փակիր, համակարգչին նայելուց այս սայտը, այն սայտը մի մտի, դա անհնարին է արդեն։ Սա իրոք վերջն է։ Սանից այն կողմ շատ անգամ ժողովուրդը ասում է, այլևս ուր, այլևս ուր կարող ենք սրանից այն կողմ գնալ, ինչ անենք այս դեպքում։ Ուղղակի Աստված հորդորում է մեզ, որ մենք համբերենք, ասում է, նա ով մինչև վերջ համբերի, նա կփրկվի։ Վերջերս մեկի ասում ենք, որ այս բանը, որ անում ես, լավ չես անում, այս, որ անում ես, լավ չես անում, այն է լավ չես անում, գիտեք ինչ էր ասում, ասում էր, այլևս ուշ չունեմ, զորություն չունեմ։ Մենք շատ անգամ ուշ չունենք, ինչ-որ մեղքի հաղթելու, ինչ-որ առաջ գնալու, ուշ չունենք, զորություն չունենք, մենք զգում ենք դա այսօր, ինչ պետք է անենք։
Այդ զորությունը ուժը որտեղից կարող ենք ստանալ։ Մի միայն Աստծոց։ Ինչպես կարող ենք ստանալ։ Խնդրելով։ Բայց արդյոք պատրաստ ենք այդ ուժը զորությունը Աստծո փառքի համար օգտագործել։ Մենք կարող ենք խնդրել Աստված տա։ Ասում եմ, ինչ որ խնդրեք հավատով պիտի տրվի ձեզ, կամ ինչ որ խնդրեք երկու կամ երեք հոգով պիտի տրվի ձեզ։ Մենք տեսնում ենք, որ այսօր դրա պակաս ունենք, այդ զորության պակաս ունենք։ Մենք կարող ենք խնդրել, բայց պետք է նվիրում, պետք է այս սուրբի պես կանգնել և ասել, ով Աստված, ինչ ես ուզում, որ անեմ քեզ համար։ Կարող եք պատկերացնել, հա, Աստված ինչ ասի դու կանես, արդյոք մտածել ես դա, Աստված ինչ ասի դու կանես, թե չէ։ Ես ուզում եմ, որ այսօր այս մեկ քայլը կարողանանք անել, երբ որ գնանք տուն, մտածենք այս մասին և այս մեկ քայլը անենք։ Ես 4 անգամ 22 տարիների ընթացքում արել եմ, 4 քայլ եմ արել, 92 թվականին, 94 թվականին, 2009 թվականին և 2014 թվականին։ Վերջինը արել եմ այս վերջի ժամանակներում, ուրեմն 92 թվականին իմ դարձս էր, որ դարձի եկա, սկսեցի Աստվածաշունչ կարդալ, 2 տարի կարդում էի Աստվածաշունչը, 2094 թվականին եկա եղբայրակցություն ապաշխարեցի, 2009 թվականին, որ Հովնանի նման փախնում էի կամ Երեմիա Մարգարեի նման փախնում էի շատ պատասխանատվություններից, Երեմիայի ֆիլմը եթե նայել եք, ասում եմ, ինչու ամեն բան ես պիտի ասեմ դեր, ինչու այս էլ ես ուզում ես ասեմ, կամ Եղիան ինչ էր ասում, բոլոր Մարգարեները սպանեցին, ես եմ մնացել, դեր ինչ ես ուզում, Աստված ասեց, 7000 հոգի դեռևս ես ունեմ պահած, Մարգարեն։ 2009-ին, մինչև 2009-ին այդ ժամանակահատվածում ես էլ այդպես փախնում եմ, 2009-ին էլ այդ որոշումը կայացրեցի և վերջերս էլ այդ որոշումը կայացրեցի այս ֆիլմը դիտելուց հետո, ինչ ես ուզում, ովտեր ես անեմ, Աստված ասեց ինչ է ուզում, և ես ասեցի պատրաստ եմ, մինչ այդ է, ասում եմ պատրաստ եմ ինչ որ ասես, արդյոք մենք պատրաստ ենք, ինչ որ ասի Աստված նա անենք, չփախնենք պատասխանատվությունից, թե՞ երբեմն, երբ որ նայենք Աստվածաշնչյան շատ հերոսներ, այսպես տեսնում ենք, այսպես է անում, այդպես է անում, երբ որ ինչ-որ բան տեղի ունենում, իմ հետ ես նայում եմ Հիսուս Քրիստոսին, արդյոք իր հետ տեղի ունեցա այս բանը, նայում եմ Պողոս Առաքյալին կամ Մարգարեներին, և տեսնում եմ, որ իրենք էլ են ինչ-որ այդպիսի թերություն, այդպիսի տկարություն ունեցել, մարդ ենք, միայն Քրիստոսն է, որ կատարյալ է և կատարյալ ձևով է քայլել։ Ուրեմն, երբ որ ես դա ասեցի, ես պատրաստ եմ, Աստված ասեց, այսքան դժվարություններից հետո, այսքան փորձություններից հետո դու դարձյալ պատրաստ ես ինձ հետ կիսվելու իմ խաչս և խմելու այն դառը գավաթից, որը որ ես խմեցի, ասեցի այո դեր, թեպետ շատ դժվար, թեպետ տարիներ առաջ փախել եմ, ասել եմ ոչ, բայց այսօր այլ ընտրանք չունենք, քանի որ վերջն է։ Եվ ինչպես այդ սուրբն է ասում, Հիսուսի գալը մոտ չէ, սակայն քիչ է մնացել, շատ քիչ է մնացել։ Եվ այդ սրբի ասասները փորձում են համեմատել և զուգահեռներ տանել Նոյի հետ, և ասում են նայեք, Աստված երբ որ Նոյին ասաց, որ ջրեղեղ պետք է լինի, այդ ասելուց հետո 100 տարի հետո ջրեղեղ եղավ։ Եվ այս սուրբի ասածից անցել է ուղիղ 99 տարի, չգիտեմ ինչու են այս զուգահեռները տանել է, տարել այս թերթիկի մեջ, բայց ինչ-որ զուգահեռներ են տալել։ Եվ մենք ինքներս էլ ենք տեսնում, որ իրոք վերջի ժամանակներում ենք ապրում, անգամ անհավատներն էլ են ասում, սա աշխարհի վերջին, սա աշխարհի վախճանն է, և անգամ շատ մեծահարուստներ իրենց ապաստարաններ են փնտրում ու կառուցում, գիտեք, հա, շատ լուրջ ապաստարաններ կառուցած, որ մեկ օրը քանի 1000 դոլար արժի, ով որ որ ցանկանա կարող է գնա մտնի այդտեղ, և շատ շատերը, երբ որ կանխագուշակել են, որ աշխարհի վերջն էր, հիշում եք, անցած տարել այդպիսի դեպք տեղ ունեցավ, շատերը պատրաստ էին վճարելու մի քանի տասնյակ հազար դոլարներ, որպեսզի այդ ապաստարաններում իրենք կարողանան ապաստանել մինչև անցնի այդ վտանգը, իրենք գիտեն, թե անցնելու է այդ վտանգը և վերջանա, բայց վերջը շուտով լինելու է, և ինչ անենք, ինչպես անենք, ինչպես պատրաստվենք այս վերջին, մեր նվիրման քայլով, եվս մեկ քայլ անելով, մենք կարող ենք ասենք, որ մենք այդ նվիրումը արել ենք, մենք թույլ ենք տվել Քրիստոս գա մեր մեջ,
թույլ ենք տվել գամեր մեջ։ Հիմա պետք է թույլ տանք, որպեսի մեր միջոցով գործի, այնպես ինչպես ինքն է ուզում։ Այդ Սուրբը, երբ որ նայում ես կյանքին, շատ դժվար կյանք ունեցավ, շատ դժվար։ Օրինակ եղա մի ժամանակաշրջան, որ իրեն թույլ չէին տալի քարոզի, թույլ չէին տալիս պատարակ մատուցի, անգամ բան տարկեցին, որպեսզի ոչ քարոզի, ոչ պատարակ մատուցի։ Ասում եմ, բայց ես միայն դա եմ կարողանում անել, ունենալու ենք դժվարություններ, խնդիրներ ունենալու ենք, բայց ասում եմ, ով որ մինչև վերջ համբերի, նա կհաղթի, նա կփրկվի։ Եվ որտեղից գիտենք, որ իրականում շատ մոտ է Քրիստոսի գալը։ Ուզում եմ կարդամ 34 համարը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե այս ազգը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները լինի։ Միշտ մտածում եմ այդ վերջի ժամանակները երբ է լինելու։ Այս համարը, երբ որ կարդացի, մոտ 5-6 տարի առաջ էր, իբան հասկացա, որ այսինքն այն ազգը, ով որ տեսնի այս բոլոր բաները, պիտի չանցնի։ Իսկան հենց այս ժամանակահատվածում է, որ Հիսուսը պիտի գա։ Եվ երբ որ տեսա, որ այդ Սուրբն էլ նույն բանն է ասում, այն ազգը, այն մարդիկ, ովքեր որ տեսնեն այս բոլորը, ընդհուպ մինչև ավետարանը, որ բովանդակ աշխարհում պիտի քարոզվի, որ քարոզվում է արդեն տարիներով, ասում է, այս ազգը պիտի չանցնի։ Իսկ հենց նրանք, ովքեր որ տեսնում են այս բաները, հա, հենց նրանք պիտի տեսնեն Քրիստոսի գալը։ Եվ մենք տեսնում ենք, որ իրոք սա դեռ սկիզբն է, ինչպես տեսնում ենք, պատերազմներ, պատերազմների լուրեր, ատելություն, մատնություն, հա, ասում են եղբայրը, եղբորը պիտի մատնի, ատի, նաև շատերը պիտի գայթակղվեն։ Միգուցե սա շատ բարդ մեր համար լինի այս խոսքերը, շատ դժվար ընկալելի, այսպես շատ դժվար կարող ենք կուլ տալ այս ամենը։ Աշակերտներն էլ, հիշում եք, Հիսուսը ուներ 12 առաքյալ, ուներ 72 աշակերտ, ուներ նաև 500 աշակերտ։ Հիշում եք, մի տեղ ասում է, աշակերտները ասեցին, որ խիստ են այս խոսքերը, ով կարող է դրան մտիկ անել, խիստ է այդ խոսքը, Հիսուսին էին ասում։ Եվ ասում է, Հիսուսը երբ որ տեսավ, որ նրանք գայթակղվում են իր խոսքերից, խոսում է եւ շուր է գալիս իր առաքյալներին, ասում է, արդյոք դուք էլ եք ուզում գնալ, որովհետեւ այդ աշակերտները ասում է, գայթակղվեցին եւ թողեցին գնացին Հիսուսին։ Հիսուսը շուր է գալիս իր առաքյալներին, ասում է, արդյոք դուք էլ եք ուզում գնալ, ինչ է ասում Պետրոսը, ասում է, ուր գնանք Տեր, քեզ մոտ պահված են հավիտենական կյանքի խոսքեր, ուր գնանք։ Հիսուսը ինչ է ասում, ասում է, արդյոք ես ձեզ չընտրեցի, բայց ձեզանից մեկը սատանա է։ Հիսուսն էր ընտրել 12-ին, բայց մեկը սատանա է։ 12-ից մեկը սատանա էր, մեկը ուրացավ Քրիստոսին, որը որ Պետրոսն էր, որին որ Հիսուս ասեց, դու վեմ ես, ու քո վրա պետք է շինեմ իմ եկեղեցին, ու շինեց իր եկեղեցին։ Եվ որին որ ասեց, դժողքի դռները չպիտի հաղթեն, եւ ասեց, երկնքի թագավորության բանալները քեզ եմ տալու, բայց քիչ հետո շուռ եկավ, ասեց, յետից գնա Սատանա, հենց Պետրոսին ասաց։ Բայց տեսնում ենք, որ Պետրոսը ամեն բանում առաջինն էր, առաջինն էր, երբ որ տեսավ Հիսուսը ջրերի վրայով գալիս է, ասաց, Տեր, եթե դու ես հրամանարա, ես եք քայլեմ, ինքն էլ քայլեց, հա, երբ որ լսեց, որ Հիսուսը հարություն է առել, առաջինն էր, որ վազեց գերեզման։ Երբ որ վերկացավ, քարոզեց, առաջինն էր, որ քարոզեց, 3000 հոգի, 5000 հոգի ապաշխարեցին։ Բայց այս Պետրոսին էլ մի պահ ասում է, «Ետես գնա Սատանա, դու ինձ գայթակղություն ես»։ Կամ քիչ հետո, մի քանի ժամանակ հետո ուրանում է Քրիստոսին, սակայն դարձյալ վեմ է լինում։ Եվ Պետրոսի վրա է շինում իր եկեղեցին։ Եղել են աշակերտներ, որ թողել են, գնացել են, եւ ասել են, խիստ է այս խոսքերը, միգուցե շատ ծանր լինի այս խոսքերը, որ իրոք վերջի ժամանակներն են, ինչ պետք է անեն։ Մի ֆիլմ դիտեցի մի անգամ, 9-րդ օրն էր կոչվում, այս հոգևորականին 9 օր ժամանակ էին տվել, ինքը պետք է մեկ քայլ անել, կամ Հիսուսին ուրանալու մոտ քայլ պետք է անել ինքը, կամ էլ մահանար, կամ պիտի սպանեին, իր ընկերներին մի քանիսին արդեն սպանել էին, խաչի վրա, խաչել էին։ Եվ ինքը գիտեր, 9 օր ժամանակ ունի, ընդամենը 9 օր։ Երբ որ այս ֆիլմը նայեցի,
ես վերցեցի իմ համար գրեցի եթե 8 օրից Հիսուսը գար ինչ կանեի ես անցան օրեր շաբաթներ տարիներ երբ որ նորից վերցեցի նայեցի տեսա չէ 8 օրը քիչ է վերցեցի գրեցի 15 օր երբ որ էլի որոշ ժամանակ անցա վերցեցի նայեցի տեսա չէ 15 օրն էլ է քիչ որպեսզի ես պատրաստվեմ Հիսուսի գալիս ցանալ եթե Հիսուսը գա կամ ես գնամ Հիսուսի մոտ այդ քանայպես իմանամ 9-րդ օրը կամ այս կողմ կամ այն կողմ Վերցեցի 15 օրն էլ տեսա քիչ է գրեցի եթե 2 ամսից Հիսուսը գա ի՞նչ կանեի ես փորձում եմ մտածել ի՞նչ կանենք մենք կամ եթե հաստատ իմանանք Հիսուսը գալու է կամ մենք ենք գնալու ի՞նչ կանենք մենք օրինակ մի տատիկ մեր ծանոթներից մեկի տատիկը որ պիտի մահանար իր տան անդամներին ասել էր 14-ից ես մահանալու եմ հանգիս կնեմ ես մահանալու եմ 14 օրից ու մահացավ ասում 14-րդ օրը մահացավ որտեղի դիտեր չգիտենք միգուցե աստված էր հայտնել իրան հիմա մենք եթե իմանանք Հիսուսը 2 ամսից գալու էր ի՞նչ կանեինք մենք ինչ որ կիսատ գործեր ունենք ավարտեինք ինչ որ մարդկանց հետ խնդիրներ ունենք կգնայինք խոսեինք Կամ ինչ որ մարդիկ մեր այդ խնդիրներ ունենք, դարձալ մենք քայլ կանենք, խոսենք, ի՞նչ կանենք մենք, որտեղ այդ Սուրբը ասում է, միշտ դուք մտածեք, որ շատ մոտ է Քրիստոսի գալը, մինչ շարժվեք այս կողմ այն կողմ, կտեսնեք, որ Հիսուս արդեն եկել է։ Եվ ինչ է ասում վերջին ժամանակներում, նաև մի բան էլ է լինելու։ Ասում է պիտի գան շատերը եւ ասեն ես եմ Քրիստոսը։ Մենք շատ անգամ մտածում ենք որ Հիսուսի այս ասասներից շատերը հնարավոր չի որ կատարվի։ Ամեն բան ո՞նց հնարավոր է կատարվի։ Դա աբսուրդ է մտածում ենք, հա։ Ես էլ երբ որ էի գալի լսում եմ այս մասին որ տարբեր երկրներում մարդիկ են դուրս եկել ասել են ես եմ Քրիստոսը, ես մտածում եմ աբսուրդ է, հա։ Որ մարդը կհամարցակվի ասի ես եմ Քրիստոսը։ Բայց արի ու տես որ իմ կյանքում էլ պատահեց այդպիսի դեպք։ Մի մարդու հետ ինձ ծանոթացրեցին, ասացին, որ շատ լավ Աստվածաշունչ գիտի։ Ու ասացին, չեն կարողանում հասկանանք այս մարդու խոսքերը, շատ լավ Աստծո գիտություն ունի։ Վերջապես ծանոթացան, խոսեցին, տեսան, ինչ որ շատ լավ մեկնություններ անում, բացատրություններ անում, ասես զուգահեռներ է տանում 5 կտականից 0 կտականից, տեսա իրոք շատ լավ գիտի Աստվածաշունչը։ Եվ ուզում են հասկանալ այս մարդուն, ոչ մի եկեղեցի չէր գնում, թե որտեղից գիտի։ Զարմանում եմ։ Անցան օրեր, շաբաթներ, ամիսներ, մեր ինձ ասացին, որ ի՞նչ գործ ունես այս մարդու հետ։ Ասացի, ինչի՞ համար։ Ասաց, որտեղ ինքա հայտարարելա, որ ինքն է Քրիստոսը։ Ես զարմացա։ Ինչպես հնարավոր է դա։ Մի օր էլ, երբ որ պիտի հանդիպեինք, ես ուզում էի լսել այդ խոսքը, արդյոք մարդ կարող է այդ համարձակություն ունենալ հայտարարի, որ ինքը Քրիստոսն է։ Հիշեցի, որ ինքը մի անգամ ինձ ասել էր, որ Քրիստոսը եկել է աշխարհի վրա 1913 թվականին։ Այդպեսի հայտարություն էր արել։ Ես ասացի, այ հիշում ես, որ այսպեսի բան ասացի, որ Հիսուսը հիմա աշխարհի վրա, մեր երկիր մոլորակի վրա է, եկել է, իջել է երկնքից։ Որտեղ է Քրիստոսը։ Ասացի, եթե ասեմ, կհավատաս։ Ասացի, ինչ չեմ ասում, կհավատամ։ Ուղղակի դու ասել ես, ուզում եմ իմանալ, որտեղ է Քրիստոսը։ Ասեց, բայց եթե ասեմ դու կհավատաս, ասեցի ես չեմ ասում, ուզում եմ ինձանից խոսք քաշի, նոր ասի, ասեցի ես չեմ ասում, որ կհավատամ, քանի որ ես գիտեմ, որ Հիսուսը երբ որ գա, բոլորը պետք է տեսնեն։ Ասեց, ահա արջևդ նստած է։ Ասեցի դու ես Քրիստոսը, ասեց դու ասացիր, Հիսուսի խոսքերն ասում։ Ասեց, այսպես ապշել է անկեղծ ասած, Ասեցի Արմեն ջան, Սատանան քեզ խաբել է։ Երբ որ դա ասեցի, այսպես ճղայնացավ, փրփրեց, այսպես բարկացած սկսեց խոսալ իմ հետ, ասեցի ինչ ես կարծում, արդյոք եթե Քրիստոսը լիներ, իմ խոսքերից այսպես կբարկանար, ասեց այո, Քրիստոսն էլ բարկացավ, ասի այո, բարկացավ, բայց որտեղ, հիշում ես։ Ասեց այ օրինակ փարիսեցիները, երբ որ փորձում էին, ասեցի այդտեղ չէ, սխալվում ես։ Այդտեղ չէ։ Այստեղ բարկացավ, համար ասեցի, տեղ ասեցի, ու ասեցի, եթե ինչ ես կարծում, Քրիստոսը լիներ կսխալվեր, չէ՞ որ սա Աստծո շնչով գրված է, Աստված է գրել, արդյոք կսխալվեր իր թղթերի մեջ, որ ինքն է գրել այս նամակը, դու սխալվեցիր այդ տեղը, ավելի բարկացավ, երբ որ դա էլ ասեցի, այսպես բարկացած սկսեց խոսալ, եւ հաջորդ բանն էլ ասեցի, ասեցի, լավ, եթե դու Քրիստոսն ես, երբ որ ծանոթացանք, Ես ասեցի Համո, դու ասեցիր Արմեն, ինչի՞ չասեցիր Հիսուս։
Այն ժամանակ խափեցիր, թե հիմա ես խափում։ Ամբողջությամբ բարկացավ, փրփրեց, կանգնեց ոտքի վրա եւ ասեց. «Ես ձեզ բոլորի ձախում եմ տեսնում, բայց կարծեմ թե աչ ձեռքով ցույց տվեց ու աչքով»։ Ասեցի. «Արմեն ջան, լավ է գնաս, շատ լուրջ մտածես այս ասասների վրայով, որտեւ Սատանան քեզ խաբել է»։ Այսինքն այն ինչ որ Աստված ասել է, գրվել է այստեղ, մեկիկ մեկիկ կատարվում է եւ բոլորն են կատարվում։ Եվ ինչ է մնում մեզանից անելու, ինչ քայլ, որպեսզի քայլ առաջ անենք։ Ամեն անգամ այստեղ գալով, եթե փորձենք քայլ առաջ անենք, ավելի կմոտենանք Քրիստոսին, ավելի Աստծո օրհնությունը կվայելենք եւ ավելի իրոք զորությունը կառնենք, ուշ կստանանք, որ այսօր ցավոք սրտի տեսնում ենք, որ շատ քրիստոնյաներ անգամ իրենց բերանով են խոստովանում, որ չունեմ առաջվա ուժը, զորությունը, որպեսզի ազատվեմ այս մեղքից, որպեսզի կարողանամ այն առաջվա ձեր այս եղբայրը լինեմ կամ այն քույրը։ Ասում ենք, չունես, բայց Աստված կարա տա այդ զորությունը։ Բայց մեզանից է մնում այդ քայլ անելը։ Միայն մնում է, որ մենք քայլ անենք, բայց սիրա հոժար, որպեսզի թույլ տանք Հիսուսը մեր մեջ, մեր միջոցով գործի ազատ։ Հիսուսին թույլ ենք տվել գա մեր մեջ, հիմա պետք է թույլ տանք, որպեսզի գործի։ Մեկ քայլը պահանջվում, եւ եթե կարողանանք այսօր անենք այդ քայլը, երբ որ գնանք տուն, շատ լուրջ մտածենք, ինչ որ ասի Հիսուսը, ինչպես այն ժամանակ է, երբ որ մեր կյանքը հանձնեցինք Աստծուն, երբ որ ինձ ասեցին, ուզում ես ապաշխարել, ինչպես շատ շատերին ասում են, ուզում ես քո կյանքդ նվիրես Աստծուն, ապաշխարես, ինչ են ասում, գիտեք, այսօր էլ ասում են, դեռ ժամանակը չի, դեռ գործեր ունեմ, սպասեք, գործերս ավարտեմ հետո, բայց այդ գործերը դուս էլ չի ավարտում, մենք գիտենք, հա, այսօր է ժամանակը, եթե մենք մտածում ենք մի փոքր ինչ որ գործեր ունենք կամ մի քանի օրից, հա, այս նվիրական այս քայլը կանենք, որպեսզի համաձայնվենք Աստծո հետ, թույլ տանք գա մեր մեջ եւ ասի մեզ, ինչ է ուզում, որ մենք անենք։ Մենք ասենք, դա ինչ ես ուզում, ով թե որ անենք, Աստված կարող է ասել։ Եվ կտեսնենք, որ Աստծո օրհնությունը ևս մեկ անգամ կարող ենք վայելել, եւ կտեսնենք, որ Աստծո զորություն կառնենք, ուշ կստանանք դարձյալ առաջ քայլելով։ Թող Աստված մեզ ողորմություն անի, մեզ զորություն տա, ուշ տա այս բանը, այս քայլը անելու, որպեսզի Աստված փառավորվի մեր մեջ, մեր միջոցով, մեր ընտանիքում եւ մեր երկրում։ Օրհնյալ է մեր Տերը։ Ամեն։ Ամեն։